Քիչ խոստացիր, շատ արա։ Ինչու է հայրը որդուն ավելի շատ սիրում, քան որդին հորը։ Քանի որ որդին նրա ստեղծագործությունն է։ Բոլորը ավելի բարեհաճ են իրենց ստեղծածի նկատմամբ։ Արիստոտել։ Գիտես տղաս, Ռոբին Շարման իսկապես լավ տիպ է։ Չնայած վստահ եմ, որ նա էլ երկար պրպտել է համաշխարհային գրականությունը, հետո միայն ստեղծել իր գլուխգործոցները։ Հայտնվել է ճիշտ ժամանակին ճիշտ տեղում։ Նրա համոզմունքով լավ է քիչ խոստանալ, բայց շատ անել։ Այդպես դու հաղթող դուրս կգաս ցանկացած իրավիճակից։ Մի պահ պատկերացրու, թե ինչ զգացում կունենա մարդը, ում խոստացել են ապարդյուն։ Պետք չէ ստել, պետք չէ փուչ խոստումներ տալ։ Իսկ եթե հանգամանքների բերումով իսկապես չես կարողացել խոսքի տերը լինել, ապա հաջորդ իսկ հնարավորության դեպքում շտկիր բաց թողումը։ Ընդ որում 1%-ի սկզբունքով, այն է, միշտ 1%-ով գերակատարիր անելիքը։ Ես քեզ ոչինչ չեմ խոստացել, բայց տալիս եմ առավելագույնը։ Մի աղքատ մարդ հիվանդացավ։ Բժիշկները հույս չտվեցին, և նա աղոթեց աստվածներին, որ եթե առողջանա, զոհ կմատուցի և առատ նվերներ կտա։ Կողքից կինը հարցրեց. «Իսկ ինչ փողով ես անելու այդ բոլորը»։ «Միթե դու կարծում ես», պատասխանեց նա, «որ ես առողջանալու եմ զուտ այն բանի համար, որ խոստացածս կատարեմ»։ Այս առակն այն մասին է, որ մարդիկ հեշտությամբ են խոստանում այն, ինչ նույնիսկ չեն էլ մտածում անել։ Ներիր ինձ, որ հաճախ կոպտել եմ քեզ։ Ես քեզ շատ եմ սիրում։ Ինքս ինձ խոստացել եմ լրացնել այն բացը, որ իմ ձեռամբ է գոյացել մեր միջև։ Քեզ հետ չանցկացնելու յուրաքանչյուր ժոպեն փորձել եմ լրացնել այս նամակով։ Գիտես, այս նամակի ամեն մի բառը ձեռագիր է գրվել, միայն հետո է թվայնացվել։ Այս առումով գոնե չեմ զլացել։ Հիմա, երբ դու քնած ես, ես շարունակում եմ աշխատել, որպեսզի քեզ տամ այն ուղեցույցը, որը քեզ կուղղորդի դեպի լույսը։ Քանի քնից խոսեցի, մի լավ բան սովորեցնեմ քեզ։ Շուտ արթնացի։ Ինձ մոտ դա միշտ չէ, որ ստացվել է։ Երևի մանկությունից մնացած արատավոր երևույթ է։ Որեղբայր Նորայրի կերպարը կյանքում միշտ ուղեկցել է ինձ։ Դեռ փոքր էի, 10-12 տարեկան, երբ նա ինձ մի առակ պատմեց։ Հայրը տղային հորդորում է շուտ արթնանալ, բացատրելով դրա առավելությունները։ Հաջորդ օրը առավոտյան տղան սովորականից շուտ է արթնանում և գնում զբոսանքի։ Երեկոյան ուրախ-ուրախ պատմում է հորը, որ ժամացույց է գտել, քանի որ առաջինն ինքն է անցել այդ ճանապարով։ Իսկ հայրը ժպտում է և շնորհակալություն հայտնում, որ գտել է իր կորած ժամացույցը։ Այսինքն տղաս, միշտ կարող է գտնվել այն մեկը, ով քեզնից մեկ քայլ առաջ կանցնի։ Շուտ արթնանալու դեպքում դու հարյուրավոր մարդկանցից առաջ կանցնես։ Հին հնդկական ասացվածքն ասում է. «Վերցրու լավը նույնիսկ թշնամիներից, մի վերցրու վատը նույնիսկ ծնողներից»։ Ուրիշներին սովորեցնելով ինքներս ենք սովորում։ Սենեկա։ Ես այս առավոտ հաստատ շուտ կարթնանամ։ Կեցցել են իմ պապիկը։ Սերունդներ մեծացան այս պնդումով՝ սովորել, սովորել և սովորել։ ԽՍՀՄ ժամանակաշրջանում բոլոր գիտուններն էին այս սկզբունքով առաջնորդվում։ Չնայած հնացած կարգախոս է, բայց կապ չունի, ով ու երբ է ասել։ Որդիս, անկախ ամեն ինչից, ձգտիր կարդալ ու սովորել։ Թող դա ապրելակերպ դառնա։ Ամենից արդյունավետ ներդրումը սեփական անձը կրթելով շարունակական զարգացումն է։ Դաստիարակությունը պիտի գտնի իր ճանապարհը գործողությունների, լիակատար ազատության և խիստ արգելքների միջև։ Զիգմունդ Ֆրեյդ։ Հզոր է։ Ինձ համար, ինչպես և յուրաքանչյուր ծնողի, շատ դժվար է եղել անթերի լինել։ Ես ու մայրը ճանաչել ենք տալ առավելագույնը։ Խոսքը սննդի, հագուստի և այլ նյութական անհրաժեշտությունների մասին չէ, այլ հոգևոր արժեքների։ Բոլոր մարդկանց էլ թվում է, թե իրենք ապրում են մեծ փոփոխությունների դարաշրջանում և որ տեղի են ունենում աննախադեպ իրադարձություններ։ Պիտի գա ժամանակ, երբ գալիք քաղաքակրթությունը կռիվն ու ավերումը նախապատմական բաներ պիտի համարե։ Լևոն Շանդ։ Հասկանում ես ակնարկը։ Չգիտեմ, թե ինչի հիման վրա է եզրահանգել այդ մտքին, բայց ներկուս համամիտ եմ։ Մեր երկիրը ավերակների երկիր է, ավերված մի հայրենիք, որ մենք այսօր կամենում ենք կենթանացնել, որին կամենում են նոր կյանքի կոչել։ Մեր հոգևոր հայրենիքը նույնպես ավերված մի երկիր է, և այդ ավեր ու անավարտ շենքը կանգնեցնելու համար, որպիսի ջերմ սեր, որպիսի անznվիրություն, որպիսի բուրըն ոգևորություն է հարկավոր։ Վահան Տերյան։ Աշնանային բանաստեղծի երազանք նարդիական է։ Պատիվ ունեմ մեկ դար անց նպաստել երազանքի իրագործմանը, լինելով երկրից մշտարթուն զինվորն ու վաղվա մտածողը։ Հասկանում ես, ոչ բոլորն են գիրք գրում, բայց գրքեր շատերն են կարդում։ Գիրքը հավերժության նախապայման է։ Հայ ոգին կարելի է արտահայտել միայն հայերենով։ Կոստան Զարյան։ Եթե հայերեն խոսեր ոչ թե 10-15 միլիոն մարդ, ապա աշխարհում հայը շատ ավելի բարենպաստ դիրք կգրավեր։ Հայը յուրաքանչյուրի հետ խոսում է նրա լեզվով և ուղիղ և փոխաբերական իմաստով։ Երբ դառնաս համաշխարհային մարդ, չմոռանաս, որ հայ ես։
Եթե քեզ դուր եկավ կատարածս աշխատանքը ու գնահատեցիր այն, ապա շնորհակալ կլինեմ, եթե հավանես տեսանյութը, բաժանորդագրվես ալիքին և հասանելիություն ունենաս մնացած տեսանյութերին։